Տիկին Խաչատրյան, մի բան, ձեր կուսակիցը, որ նաև ավագանու անդամ էր, Արտակ Զեյնալյան, մի քանի օր առաջ ընտրվեց Սահմանադրական դատարանի անդամ։ Դուք սա նորմալ եք համարում։ Դրանից առաջ Կարեն Անդրեասյանը ՔՊ-ից էր, մի օր հետո դուրս եկավ ՔՊ-ից, դարձավ ԲԴԽ նախագահ։ Հիմա ձեր կուսակցականը մի օր հետո տենց ոնց որ փոշի մաքրեց, այսպես ասած, դարձավ ՍԴ անդամ։ Զեյնալյանը փոշի մաքրելու կարիք չունի։ Արտակ Զեյնալյանը հպարտությամբ եղել է Հանրապետություն կուսակցության անդամ, այս պահին այլևս կուսակցության անդամ չէ, իրեն վերաբերվող հարցերն ուղղեք Արտակ Զեյնալյանին։ Բայց դուք նորմալ եք գնահատում, ժողովրդավարական երկրում դա նորմալ եք համարում։ Ի դեպ, այնտեղ հարց հնչեցին, որ նորմալ եմ համարում, մարդը իր իսկ կամքով է դառնում կուսակցական, իր իսկ կամքով հեռանում։ Այսինքն այդքան շուտ մոռանում է կուսակցական ճանապարհը։ Ինչ եք կարծում։ Եկեղեցու դեմ արշաւ չի սկսել, եկեղեցի եւ պետություն արդեն տարիներ շարունակ են իրար հետ համագործակցություն չունեն, այսինքն երբեք էլ չի ունեցել, հա, եկեղեցին ունեցել է բիզնեսմեն տերտերներ, ցավոք, այս վերջին երկու տասնամյակին առհասարակ բիզնեսմեն տերտերներ, եւ այսօր պայքարը, ես իմ անձնական կարծիքն եմ ասում, այսօր պայքար է գնում հենց բիզնեսմեն տերտերների։ Մենք էլ իմանանք էլի այդ մարդկանց իրենց, օրինակ, չգնանք օրհնությունը չակնկալենք։ Բա հիմա ասում եք, ստացվում է, չգիտեմ, չեմ էլ ուզում իմանալ։ Ես եկեղեցի գնում եմ, ես շատ կուզեի, ես եկեղեցի գնայի եւ ստանայի օրհնություն այն մարդկանցից, քահանաներից, ովքեր Աստծո, հա, պահանջներով եւ Աստծո պատվիրաններով են եկեղեցում, բայց ցավոք սրտի ես գնում եմ եկեղեցի եւ Աստծո նկարի առաջ եւ Աստծո առաջ եմ մոմ վառում, եւ չեմ Հա, դուք էլ եք կարծում, որ վեհափառը պետք է հեռանա։ Ասեք։ Վեհափառի, գիտեք, այն պատերազմը, որ գնում է քաղաքական ուժ, քաղաքական, հա, ինչպես դուք եք ասում, քաղաքական ուժ եւ եկեղեցի, ես այդ մատի եւ մատանու արանքում չեմ պատրաստվում։ Նիկոլ Փաշինյանը շաբաթներ առաջ հայտարարել, որ խումբ է ձևավորելու վեհարանը ազատելու, դուք ձեր կուսակցությունը եւ անձամբ դուք Մենք ոչ մի նման ազատումներ կամ որևէ, հա, խմբերում երբեք ներգրաված չենք եղել, չենք եղել ներգրաված Սասնա ծռերի ժամանակ, չենք եղել ներգրաված տարբեր, հա, դրանից 18 թվականին է։ Դե 18 թվականին էլ։ Հանրապետություն, ոչ, Հանրապետություն կուսակցությունը չի մասնակցել փողոցային պայքարին, հեղափոխության։ Այսինքն դեմ եք եղել Նիկոլ Փաշինյանի գալուն։ Ոչ, իհարկե դեմ չենք եղել, մենք տարիներ շարունակ պայքարել ենք Սերժ Քոչարյանական կլանի հեռացման։ Բայց մենք ունեինք մոտեցում, մենք ունեինք մոտեցում պայքարի տարբեր ձևերի ընդհանրապես։ Խաչատրյան, այսինքն ըստ ձեր պատասխանի դուք չեք կիսում իշխող ուժի նման Ես նման բան չեմ ասել, ես նման բան չեմ ասել, նորից եմ, ես նման բան չեմ ասել, ես նորից եմ ասում, մենք քաղաքական ուժ ենք, մենք քաղաքական ուժով, ուժը մեր հայտարարությունները անում է, հայտարարությունների շրջանակներում ձեր ենթադրություններն Բայց մի տեսակ հոգու խորքում ոնց որ դուք էլ ձեր սրտով չի այս ամեն ինչը, հա, ինչ որ ՔՊ-ն իրականացրել, հա։ Իսկ ով ասեց որ։ Եթե ուզում եք իմ անձնական կարծիքն ունենաք, ես որպես մարդ, որպես երևանցի, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի իմ անձնական մոտեցումն ասեմ, ես երբեք կաթողիկոսին որպես կաթողիկոս չեմ ընդունել, նաև ես չեմ կարողացել, այդ այն կաթողիկոսն է, որի կաթողիկոս ընտրվելու առաջին իսկ բառերն եղել են հոկտեմբերի 27-ը եղել ազգային ժողովում, այդ այն կաթողիկոսն է, որը մի քանի ժամ թաքցրել է, որ հոկտեմբերի 27-ը եղել ազգային ժողովում, ինքը իմացել է արդեն, թաքցրել է, որպեսզի իր ընտրությունները լինեն, նոր ասի, որ հոկտեմբերի 27-ը եղել, որ հանկարծ իր ընտրությունները պրավալի չգնան։ Ի դեպ, տիկին Խաչատրյան, այդ որ ասում եք բիզնեսմեն տերտերներ, որպեսզի մեր կապարանոց Ուրիշ հարցեր եթե կան, խնդրեմ, չեմ, որ մեր կապարանոց չհնչի ձեր հայտարարությունը, Իմ հայտարարությունները երբեք մեր կապարանոց չեն։ Ես ասեցի, Հայաստանի Հանրապետությունում բիզնեսով են զբաղվում, օրինակ։ Բազմիցս Բենթլիներով ու մնացածով մանեկովներին հարցը։